դատարանին այդպես ձեր ազգանունն անունը Վալերի Ռազմիկյովսը Ձեր ծննդյան օրը ամսով ասեք 17/04/1970 Որտեղ եք աշխատում Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետության Պարզաբանում եմ դատակոչվել եք որպես ուժող արձակագծումներու համար ուժողի իրավունքի դատարանը ներկայանալ հաստատանելու մասին իրավունքի իր վերաբերյալ ներզատուլ ազգականների վերաբերյալ ճշտություն չկա ցույցում կարող ունենալ դրական ծառայություն դրական պատասխանատվություն ներկայացված մոդեցեք այստեղ դուք մոդեցեք սուրավելի Դատական ուստի գալիջում առաջին շարքում եւ ձեզանից աջ երկրորդ շարքի առաջ շարքի երկրորդ շարքում ստացած են անբաստանյալների պաշտպանը։ Անբաստանյալներից ինչ-որ դեպքում եք ճանաչել եւ ազգացական կապ ունեք նրանց որևէ մեկի հետ։ Ոչ, որևէ մեկի հետ ազգացական կապ չեմ ունեցել, ճանաչում եմ շատ հարությունյանի հավատներից, այսինքն այն շփումը դեռ առավելացնի չանաց։ Պատմեք խնդրեմ, դեպի հետ կապված մանրամասներ խոսքը վերաբերում է 2013 թվականին նոյեմբերի սկզբերին Շանթ Հարությունյանը եւ նրա կողմնակիցները նստածուց էին հայտարարել Հայաստանի մայրաքաղաքի Ազատության հրապարակում։ Նոյեմբերի 5-ին, 13 թվականի նոյեմբերի 5-ին, մենք երկուսներ ստացանք լրատվամիջոցներից, այդ կայքերից, որ Շանթ Հարությունյանը իր կողմնակիցների հետ պատրաստում են երթանել։ 15:00 սահմաններում ես ինքս համոզվելու եւ այնուհետեւ հետագա ծառայությունները կոորդինացնելու կազմակերպելու համար այցելեցի Ազատության հրապարակ։ Այցելելով տեսա, որ ծառայական մուտքից որ ներս եք մտնում, կան երկու արգելքներ քանդիսացող խողովակներ են, տրանսպորտային միջոցները, որոնք արգելում են մոտ գործել դեպի Ազատության հրապարակ, այդ մեկ խողովակի վրա Շանթը կանգնած, ինքը մոտ 1 մետր բարձրություն ունի, Շանթը կանգնած, ձեռքերը պարզած եւ ուսերին փայտ։ Մոտենալու նրան խնդրեց, որ ինքը իջնի, որտեղ ինձ հարմար չէ ինքը բարձր եկա գնաց ինտերնետով խոսել եւ շուրջը հավաքված էին իր կողմնակիցներ։ Շանթը իջավ, այնուհետեւ մենք առանձնացանք եւ փորձեցի ես տեղեկանալ նրա անելիքները, հետագա գործողությունները, թե ինչ է պատրաստվում այդ օրը Արասքին։ Եվ ինձ հստակ պատասխան չէր տալիս, մեկ ասում էր երթանելու եմ, մեկ չեմ անելու, գնալու եմ դեպի Բաղրամյանի 26-ուղությունը կամ փոքր կենտրոնով շրջելու եմ, այս բնույթի խոսակցություններ էր իմ մեջ ընթանում, այնուհետև ես փորձում եմ նրան բացատրել, որ այդ գործողությունները, այդ երթանելու հիմնականը չի բխում Հայաստանի Հանրապետության հավատների ազատության մասին օրենքի, այնուհետև հորդորում է, որ ճիշտ կլիներ դիմել քաղաքապետարան և լիազոր մարմին ստանալ համապատասխան թույլտվություն և մենք հաշվարկ կատարենք, ուժերի միջոցներ հատկացնենք, հասարակակարգը ապահովենք այդ երթի ընթացքում։ Բայց կարծես թե Շանթի իրան էր պնդում, գնահատելով իրավիճակը, տեսնելով, որ նրա կողմնակիցների մոտ բոլորի մոտ, եթե բոլորի մոտ փայտեր կային, այն ինչ որ կար Շանթի մոտ, և Գայ Ֆոքսի դիմանկարներ կային բոլորի մոտ, ինչ-որ կարծես թե ինչ-որ մի բանի են պատրաստվում, առանձնանում են, խոսում են բոլորը, մասնակիցները եւ ինչ-որ սպասողական մտնողներ մոտը բոլորի մոտ։ Այդ ամենը ինձ անհանգստացրեց, ես մեր ձեռքիս տակ եղած հատուկ ապի միջոցով կարգադրեցի, որ ավելյալ ուժեր մոտենան, վերացիչ ուժեր մոտենան Ազատության հրապարակ, բայց տեղակայվեն Օպերային հարակից, Բայրոն փողոցի վրա տեղակայվեն, նաև ես պահանջեցի, որ օպերատիվ աշխատիչները մոտենան, իրականացնեն նրանց բնորոշ օպերատիվ աշխատիչներին, քրեական ետարության աշխատիչներին բնորոշ աշխատանքներ։ Եվ որոշ ժամանակ անց մոտեցան ինձ, ասացին, որ այդ ուժերը արդեն տեղակայված են Բայրոն փողոցի վրա, մոտ 6 հոգի, եթե չեմ սխալվում, 6 հոգի աշխատակիցների քաղաքացական հագուստով մոտեցան մեր Կայազորի քրեական ետարության բաժնի աշխատակիցներից էին,
Ես հրանգավորեցի, որ իրենք իրականացնեն իրենց օպերատիվ աշխատանքները, իրենց գործառույթները, այնուհետև հարկ առաջանալու դեպքում, որպես ոստիկան, պարտադիր դեպքով ներկայանալ, ով լինելը, նրանց ով լինելը, որովհետև առաջորդ ենք, որ մենք նման միջոցառումներ ենք իրականացնում, եւ դա պարտադիր կանոն է, որ պետք է անգամ օրենքնապահանջում հարկերած դեպքում նաեւ վկայականել ցույց տա։ Այդ ընթացքում շանթահարության լրատվամիջոցների շարունակում էր տարբեր բնույթի հայտարարություններ տարածել, ավելի ճիշտ ասել, ինչ որ հեղափոխությունից էր խոսում, չեմ հիշում, որ տակիցներ ասեց, Շանթ, դուք հեղափոխություն եք պատրաստվում անել, Շանթ ասեց, ես արդեն սկսել եմ հեղափոխությունը, այս ոճի մեջ, այս բնույթի մեջ խոսակցությունները գնում։ Այնուհետև Պակին Զրա բաճկոն կար, Հանես տղային տվեց, եւ այլ, եւ նորից մի քանի անգամ այդ ընթացքում ես էլ երկու-երեք անգամ միգուցե ոչ ավել առանձնացանք, նույն էլի նույն բնույթի խոսակցությունների մեջ ես գնում, ես փորձում եմ նրան հորդորել, ասում էի, որ ըստ հավաքների ազատության մասին, հա, նախագահի նստավայր իրավունք չունեն կոնկրետ գտնվեն նախագահի մայթին, այդ շենքի մայթին, ուղղեցի, եթե անգամ բարձրանալու լինեն, փորձենք ուղեկցել դիմացի մայթը, որտեղ որևէ պահանջում է ողջամիտ հեռավորության վրա գտնվում։ Եվ 17:00-ի սահմաններում Շանթը իր կոմնակիցների հետ շուրջ 100-ից ավել քայլեցին դեպի Մաշտոցի պողոտա, օպերայի ծառայության մոտ։ Այնտեղ մենք ունեինք վերակառ, քանի որ Շանթը կարծես թե խոստացա, որ նրա կողմից արդեն վերջի պահին, երբ որ ես առանձնացա, երթից առաջ ես նորից առանձնացա, ոնց որ թե ես հավատացի Շանթին, որ ավելի նոր բաներ նրանց կողմից չի լինելու, դրա համար ընդամենը 10-15 մենք 4 պրոֆեսոր Պարիկոպայգիտային ծառայության ուսուցչության դնգից վերակարգել ես այդտեղ հանձնարարել եմ վերակայվել էի 4 հատուկ գումարտակից մոտ մինչև 15 թվով աշխատակիցներին ընդառնած գումարտակի հրամանատարի գլխավորության։ Եթե դուք տեսանյութերին ուշադիր էիք, այնտեղ երբ որ ես քայլում եմ զուգահեռ Շանթ և նրանց կողմնակիցների կողքին, իմ հանգստությունից էր դա երևում, արդեն իսկ տեսանյութից էր երևում, որ ես հանգիստ էի, քանի որ ոչ մի բան չեմ նախապատրաստել, որովհետև եթե ես որևէ բան նկատեի, ես ուղղակի հավատացելի շանթահարությունն եմ, ես ինքս առջև կանգնած կլինեի եւ կկազմակերպեի, լրացի ուժեր կբերի եւ պատնեշ կկազմեի, ինչ չէի տա, որ մոտ գործին դեպի Մաշտոցի պողոտա։ Այնտեղ ես քայլում էի կենտրոնական բաժնի ոստիկանության պետի տեղակալիել, կոմենդապետ Գևորգյան Վարդանի հետ էի քայլում։ Եվ Շանթից առաջ մի քանի լրագրողներն էին, լրագրողների չան բանում մաս, այնուհետև Շանթը անմիջապես արաքալելով եւ իր ակումնակիցների հետ միասին ուղղեցին դեպի հայտողության Խաչատրյան Գեղամը, մի քանի իր աշխատակիցների հետ միասին փորձեցին կանխել այդ ամենը, իմ ձայնը այնտեղ լսում, մի րոպե ես ինչ եք անում, հետ եկեք, այդ տեսանյութին իմ ձայնի լսվում է, հետ եկեք, ինչ եք անում, ու ակներն էր թափարում են մեր գլխավերևում, հրում էին Գեղամին, այնուհետև մեզ բոլորիս առաջի այն պայն, ովքեր մոտեցին այդ ուսուցիչներին, բոլորը հրում էին, ստեղծվեց հրմշտոց, անհասկանալի իրավիճակ, եւ գրպաններից այն հանում էին պայթյուցիկ, ինչ-որ պայթյուցիկներ, հա, ինչ-որ փաթեթավորված պայթյուցիկ, որ հետագա պարզվեց, որ դա պայթյուցիկներ են, կպում էին գետնին, եւ բոց, ծուխ, հրմշտոց ստեղծվեց, անհասկանալի երևույթ, բղավոցներ, գոռոցներ, ծեծ, բնականաբար ոստիկաններին ուղված ծեծը, դիմադրություն, այն հորդորներին դադարեցնել ազատել Մաշտոցի պողոտան, կարծես թե դեռ չէր ասում, նրանք միևնույնը շարունակում են ամեն ինչը խափանել երթևեկությունը, մի խառնա շփոթ երևույթ ստեղծվել։ Քանի որ ծառայությունը ես էի կազմակերպում եւ ինքս էի պատասխանատու ամեն ինչի համար, ես լավի շատ զբաղված էի այդ պահին, կենտրոնացա այդ եղածի
վերաբերյալ հրանգեցի շտաբ Բայրոն փողոցից մոտենան մեր պայստային ուժեր, որոնք տեղակայված են այնտեղ։ Ուժերը մոտենալուն պես մենք միջի մոտենալու փորձում ենք մեր եղած ուժերով նրանց կարգի գրավելել, հեռացնել Մաշտոցի փողոցից, սակայն չի ստացվում, քանի որ մեր քանակը քիչ էր։ Այնուհետև ուժերը մոտենալու պես հանձնարարեցի կազմեցին շղթա և շղթայի միջոցով բոլորին դուրս հանեցին Մաշտոցի փողոցից։ Այնուհետև ես նույնպես հանձնարարեցի բոլորին շանթին և մյուս այն իրենք կողմնակիցներին, ովքեր կարգ են խախտել, ովքեր էլ ավելի ագրեսիվ արտագիծում էին, բոլորին բերման ենթարկել կենտրոնական ոստիկանության բաժին։ Այնուհետև մոտեցավ օպերացիա քննջական խմբերը մոտեցան և սկսեցին նրանց գործողությունների ընթացքում ես հանձնարարել եմ իրենաբացույց հանդիսացող առարկաներ իրեր վերցնել և այնպես ասած չեմ հիշում, մեր ոստիկաններից մեր աշխատակիցներից հանձնարարել եմ ներկայացնել ոստիկանության բաժին, որը հետագայում հանդիսանան գործի համար որպես իրենաբացություններ։ Այդ ընթացքում միջև օպերատիվ, միջև հավելյալ ուժերը մոտենալը, ալիշտ այդ զուգայր, ես փորձում էի, այդ ժամանակ էլ էի փորձում շանթի այդ պարզաբանություն էի փորձում ստանալ շանթից, նաև պահանջում էի դադարած լրատանին ինչը, սակայն նա շարունակում էր իր արածը, փորձում էի մահակը ձեռից վերցնել, չեմ հիշում, կողմնակիցներից որ մեկը ինձ հրեց, չեմ տեսել, չեմ կարող ճանաչել, թե որ մեկն է եղել։ Այդ ամեն ինչը ավարտվեց, օպերատիվ քննջական խմբի գործողությունները ավարտվեց, տղաները ոստիկանության բաժնում գրեցին զեկուցագրեր, և հետագայում, երբ ամեն ինչ ավարտվել էր, ես տեղեկացա, որ Խաչատրյան Երևանը և մի քանի ոստիկաններ ստացել են տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ և տեղափոխվել են բուժ հիմնարկներին տեղափոխվել, նաև տեղեկացել են, որ Խաչատրյան Երևանը որովայնի աջ հատվածում ծակող կլրով վերքի ձևով վնասվածք ստացել։ Ես ինքս մարմնական վնասվածք չեմ ստացել, դատաբժշկի ուղեկի չեմ պահանջել, չեմ ստացել, ընդամենը տուժվել եմ պայի տակ, աչքերս ցավացել, որ անմիջապես իմ ոտքերի տակ էր այդ պայթյունը տեղի ունենում, և որոշ ժամանակ անց այդ մրմռոց անցելը ես քանը կասեմ դեպի նոյեմբերի 9-ի ապացույց։ Հարցում եք Այո, նման խոսակցություն եղել, անգամ մեր և ձերի մեջ էր, որ միջև եղել այդ խոսակցությունը, ուրեմն իմ և ձեր միջև նման խոսակցություն եղել է, դու կոնկրետ հստակ չէիք ասում գնալու չէ, մեկ ասում եք գնալու եք, մեկ ասում եք չէ գնալու, մեկ ասում եք փոքր կենտրոնում եք շրջագայելու, մեկ գնալու եք, և ամեն դեպքում ես որպեսզի գուշակի պես չգուշակի գնալու չէ գնալու, ես դա էլ եմ նկատում ունեցել, եթե գնալուն եք, ես ապահովեմ հասարակական կարգը։ Մեր ես ամեն ինչ հիշում եմ, շատ հարցում եմ։ Ես ամեն ինչ հիշում եմ, շատ հարցում եմ։ Եսել ասեցի, չէ, հետո ասի, լավ չի, թե բարդ միտք չի, դուք էլ
Ենու փոքրեցի ասի կարա գերադասին զեկուսեն որ գնալու է բանական սարվեց բայց ինքը հատը հրաժարվել է եղել է խոսած շանթալցնա իմը ձեր հարաբերությունը դուք ինձ եքոն չի անցել ես իմ բառապաշարի մեջ չկա որ ասի այդ սարկմի դոֆիսկամի չկան ես ձեր հետ հստակ խոսում եմ դուք ասում եք հնարավոր է դուք որ գնա հնարավոր է գնա հնարավոր է չգնա այո բառը մենք հարց է տվել բառանան սամի ես չեմ հիշում նման բան եղա հաջորդ հարցը երբ որ դուք մտեցաք արդեն երկուց առաջ Montesa a spus că menținerea. De cum este Barça cu subsidiile interes, Bosnia Hanuțană. Bosnia Hanuțană provoacă atâne, orice man Bosnia Hanuțană, doar e tati iradul în tata, nu e din camp provoacă atâne. Ai dacă sunt men, interesant, dar că eu arăt să zic nimeni. Și și mai mare ca asta. Barça. Tu ghien ta drumic vor cam provoacă atâne. Ce vino pe și ce? Ai dar nu vino pe mine. Դուք լրատվամիջոցների հետ նման բան ասում եք։ Հարցախոսով հարթակից ես երեքից մեկին ասի այլակում մեր հարցախոսը։ Ոնց որ նման բան եղել է, ոնց որ, եթե դրանից անմիջապես հետո դուք մոտեցաք։ Ոնց որ եղել է։ Ոնց որ եղել է, արդյունքը։ Դրանից անմիջապես հետո դուք ինձ փանչում եք երի առանձնանում եք, ասում եք շան, մենք ձեր փողքով գալու ենք։ Այո։ Պրոբլեմ չկա։ Ես հավատալով ձեզ, հիմա դրա համար զարմացած ձեր խոսքերի ձևակերպումից եմ։ Երբ որ դուք ասում եք դեն ձեր փոքրից գալու են, ոչ մի պրովոկացիա չի լինելու։ Ես հավատալով ձեր այդ խոսքին, իմը գերելիս ասի, որ Օսիպյանը գալու, դուք էլ որոշ ժամանակ քայլում եք։ Հետոցան։ Եղել է խոսածը, որ ասել եք մեն ձեր փոքրով գալու եմ, չեք դուք գալու պրովոկացիաները, որը բան է։ Եղել է ձեր խոսածը, երբ որ դուք դուք ասացիք, որ մենք նայ վերջով տարածնացանք։ Այո, եղել է։ Այո, եղել է եւ որպես դուք, որպես դուք հանդիսանում եք երկրի կազմակերպիչ, ես ձեր հետ էի զրուցում, նաև դուք չլինեք, լինել Պողոսյան Պողոսը եւ բազմաթիվ ակցիաներ են սպասարկել, եւ միշտ էլ ոստիկանները ցանկացած ակցիայի հավաքելու շուրջ լինում են։ Բարի լինեիք, եթե դուք ընդհանրությունները դատնանշեիք ու հետ պրակրատ։ Ներողություն արգելել։ Ընդհանրում եմ, արդյունք։ Ներողություն, արդյունք չփաստված է, ես ձեզ վախից միջացել եմ, չէ՞, մի հատ էլ բան հարցնեմ։ Արդյունք, ներողե։ Հարց եմ տալիս։ Ընդհանրում ձեզ հասկանալ։ Պարզաբան ընդհանրում։ Ուրեմն կոնկրետ հարցը ինչու՞ն է։ Պատասխանեք կոնկրետ ինչու՞ն։ Եթե ես դատավորությունում եմ պատասխանը, պատասխանը շարունակում եք ձեր հարցի շրջանակից դուրս եկան պատասխանը, դրա համար ընդհատեցի։ Հիմա կոնկրետ ինչ վերաբերում է անձնական հարաբերությունների միմյանց հետ լինել, չլինել դա թողեք հետո։ Ինձ դա ասում եմ։ Դե հիմա արդյունք։ Հիմա մի հատ բան ասեմ, դրանից ամիսներ առաջ, երբ որ վարուզյանին կտեղ նստածուց էին անում, իմ հետ եղել է ալիքը։ Կանչել եմ ալիքին, ասել եմ, որ վաղը միսոր բախում էլի ոստիկանության հետ, լավն է Յոսիպյանի, իրան հարգն եմ, իրան չխտես։ Շնորհակալություն։ Եղել է պես բան։ Դա Յոսիպյանին եմ ասել։ Հա, իրան էսին են գրում սեմ ասել, ասել եմ, իրան չխտես։ Եղել է պես բան։ Չեմ հիշում, բայց այդ օրը, չեմ հիշում որ օրը, հա, մենք խոսել ենք, դուք ասել եք աշնանը գալու եք այստեղ, թե ինչ եք անելու, արդեն չեք ընթարցակում։ Չեմ հիշում, բայց ես հստակ հիշում եմ, որ լինել ես կհիշեի։ Ամեն դեպքում շնորհակալություն։ Հիմա սա ինչի համար ես հարց հետաբերեցի, որ Բաղրամյան 26-ի խոսակցությունը մեր միջավայրում, առաջինը ձեզանից ինձ ես լսել եմ մեկ։ Այդ խոսակցության բան, որ ես մեկ Բաղրամյան 26 ասել եմ, չէ, բայց լավ ինչի չնայած, որ ոչ ոք չգիտեր ես ու եկա։ Նաև դուք չգիտեք ի վերջո։ Սա որպես հայտարարությունը դուք չպետք է ասեք։ Հիմա հասկանի հաջորդած։ Հետո երբ որ դուք ասում եք, որ բան արտոնված պիտի թե ինչ չէ, ինչ է ես երթը։ Ես ձեզ ասացի, որ Facebook-ում մենք բանը հոկտեմբերի 23-ից 24-ից հայտարարություն արել ենք, որ նոյեմբերի 5-ին երթը լինելու։ Այսինքն դա համարվում է հաղորդակցություն մամուլի միջոցով եմ ես դիմում։ Այսինքն պարտադիր չի, որ ես գնամ դիմումի թղթի վրա գնեմ, գնամ քաղաքապետարանի ներքևը տամ։ Եթե ինքը համարվում, ասեմ, ցանկացած մոտեր, ստելիկը ոստիկաններ ասացին, որ մամուլից իմացել են, որ շատ դեպքում է բաղրնակ 26, հաճախ մամուլը ունենան հայ դեզինֆորմացիոն իրավիճակ կամ ոչ ճիշտ տեղեկատվություն, բայց իրենք ինքեն են ունեն։ Ես մինչև այդ ձեզ չեմ պատասխանել, որ հոկտեմբերի 23-ից 10 օր առաջ է արտոնված։ Ես ձեզ դա չեմ ասել, որ մենք Facebook-ով հայտարարությունը տարածել ենք հոկտեմբերի 25-ից թե 25-ից, որ նոյեմբերի 5-ին եղել է բան, անել են
Եվ դա ասպետյան արտոն բացի հարցը պենց է մել, տեղեկացվածության հարցը, թե զբաները դա թե չէ։ Բեր ես ես ասեմ։ Մի րոպե, Եղել է նման դեպք, որ Facebook-ով դեռևս 23-ին հոկտեմբերի մամուլի լրատվության միջոցով ասել եմ եւ այդ օրախոսակցանը ասել եք իրեն, որ ես ահորոք ասել եմ հարցայից միջոցին։ Մի գուցե չեմ երկում նման խոսակցություն եղածնի, բայց դա չի հանդիսանում որպես հիմք։ Ինչ որ հասկացել եմ, ինչ որ դուք ճիշտ եք։ Հիմա հանցագործությունը ի՞նչ է, եթե դուք քիչ եք ասում։ Ես ունեմ սահմանադրական միավորում անել դա, ես դեռ չեմ անել, ոստիկան եք, մեկը դարձա, ձեր ամենիսին, այդքան պայմանավորվում եք հետևյալ։ Ուրիշ հարց, հետևյալ։ Դուք շատ ավելի մեծ ծավալի բաներ դերակցելու եք ասելու, եւ քիչ ծավալի ունեք հարցեր տալու։ Դրա համար հիմա դուք հարցերը սպառեք։ Այսօր մենք նախատեսում ենք ձեզ հարավությունը գտնել հայտարարությունը։ Վերջի հարցը մենք էլ, որ մենք չարտես քայլելու, որ դուրս եկա։ Այո, դուք հետո մի բառ որ մնաց քեզ բաշը։ Ես գնացի ոնց որ դեր մոտ ես, որ գնացի դեպի շորշը։ Ես շատ չի եղել, մոտ մի քանի մետր է։ Դեմ ասում, բա ինչ է, համարյա մայթը իրար հետ է։ Ես որ իջա շորշը, դուք էլ չկայի։ Այդ պրոցեսը ո՞նց է լավ, դուք հրաման տվիք, թե ուրիշ է ձեզի ասեց հետ մնացեք, ոթե դուք երբ որ ասպետ շանտին հավատացի, ես էլ ձեզ հավատացի, ասի տղեք, ոսիկան ենք ասեց, ոսիկան ասեց, մենք դարնենք ձեր կողքերով, պրովակացիա չի նենք, դրա համար ճիշտ ասեց, մենք ծրկված ենք, թե չէ, ապելի մեզ պրոբլեմ կլերի ած, ուզեմ ասեմ, ինչ եղավ, որ դուք հետ մնացի, դենք օպերայից իրար հետ երկուսով դուրս ենք եկեք քայլելով, ոսիկաններ են, ընկերներս են, մենք իրար կողք գնացել ենք մինչև մայթի մոտը համարի, բանին, շոշի մոտը, ես վերջի պահին դուք չկայիք ու ինձ չգիտեմ ովքեր էին այդ մի 6 հոգով դեպս բռնում էին, այսինքն դուք էիք հրաման տվել, հետ քաշվեցի հրաման տվի շանտի մի 6 հոգով բռնեք դուս հանեք շոշից։ Թե դուք բանի հետ հիմա արդյոք 5 մասից էլ բախտած, ուրեմն հասկանանք որ ուղերձում էիք, երբ հասան երթևեկելի մասը, դուք արդեն Ես մի փոքր էի ձեզանից հեռու, մի 3 մետր որ չալը, տեսանյութը նա է, դուք սխալ եք հիշում, դուք սխալ եք, միջե վերջել ես տենց էլ շահորնակի գնալ, դուք սխալ եք հիշում, որ է դա, վերջի պահին, նույն ձերի ես շահորնակեցի, տեսանյութը նա է, որտև ամիջապես ձեր ոտ դնելը բանուկ մազ, Խաչատրյանք եղամ են մոտենալու ձեզ, զուգայր ես ասում ես ինչ են կարում, հետ եք եք, ես այդ ինձ ձայնը տեսանյութի մեջ չեմ երին, բայց ինձ ձայնը հստակ լսում եմ, ես ձեր կողքն էի, դուք ուշադրիչ եք։ Ստորմի վրա կանգնած էին։ Այդտեղ նաև հարց գնաց քննարկում, ասացին որ ես եմ պատասխանում ուստեղ։ Ինչ կա ունի լեզենատը։ Հիմա դու ես կանգնացել իմ այդ հարցը իմ հետ ճշտի։ Հիմա ուտեցել եք իրավիճակում։ Այո։ Հիմա ասեմ ասել երբ որ մենք իրար հետ քայլում ենք, ես մտնում եմ այդտեղ։ Ինչ տեղի ունեցա որ այդտեղ այն մյուս մարդիկ էի իմ հետ եկանացի դուս ես բան դուս ես բանսնեից։ Չգիտեմ, հանգարվանաս համ է, արդեն արդյունք ասել է։ Սարը մարգին դատարանը ավելացնեմ, մենք նախապես, Խաչատրյան Գևան, որը հանդիսանում է 4 հատուկ ու մարդակի հրամանատակ, իր աշխատակիցները այդտեղ կանգնացել, ինքը ձեզ ուզում եք դիմավոր է, որ զուգայր ձեզ, զուգայր քայլեին երթը ապահովին։ Ձեզ հարցնեմ, ինչի՞ է։ Ձեզ, ո՞ն։ Լավ, արգելի, ձեզ չէ։ Կա արար, բայլնեք պատասխան։ Մի հարց կարեմ, ես կարող եմ ես շատ հարց։ Դուք Հարությունյանի արձագանքության ժամանակ կարող եք դանդաղիջում նստել, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կառավարության մյուս մասնակիցները որը հարցում են, այո։ Խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Սիփյան, բացի շան Հարությունյանը եւ ես ցեզ որ մենք ձեզ հայտնել ենք, շատ
Բայց ես չեմ հայտնել շատ բան։ Չէ, միացություն ապրեց։ Ես ոչ միտից չեմ լսել եւ միայն ու միայն շանթարությունը եթեմ առանձնացի մի քանի անգամ իր այդ ընտրությունները ունեցի։ Ուրիշ որը աս չկա։ Չկա մտածում։ Դու գացում ես դա, ընդ որ մերտականությունը պահեմ, որ դուզի միշտները Ես ինձ ուսումնասիրել եմ ծրագրին։ Իրոք է արցամուտը պատասխանը դուք եք ուշադրուց չէ։ Տվել է ատարայությունները եղել որոք հարկացիական։ Արցեր տվել հա։ Հա, դա տակ արցերը հերթական հետականությունը կփայեն։ Դա չէ արցերի իշխանությունը դա ոչ մի քննի։ Զամանակաբանություն։ Ուծեր միստեր վերջացնեն նոր դեպքան։ Հա։ Չէ, հերթականությունը պայեն Պետրոսյան արցքը։ Այն քրեական հետաքսյան աշխատակիցները գործարանների կարգավորում են գախնի հրամանները որոշումները ես իրավունքին այստեղ հրատարակել եմ։ Պարոն Սիպյան, դուք օպերատիվ ծառայության ղեկավար պաշտոնականից չեք հանդիսանում։ Ինչպես կարող է օպերատիվ ծառայության աշխատակցի ծուսունտած իրենց բնորոշ աշխատանքով զբաղվել դեպի վայրում։ Քանդրեք դուք ով եք։ Հարգելի փաստաբան, դուք երևի սկզբից ուշադրություն չեք, ես հանդիսանում եմ Երևան քաղաքի ոստիկանության պետի տեղակալ։ Ուրի պաշտոնը հանդիսանում եք արտաքին ծառայության դիսոսպասը։ Այնտեղ նշված է արտաքին ծառ, ես ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետի տեղակալ եմ եւ այդ պահին կարգավորում եմ։ Ես այդ պահին ծառայության պատասխանատու ես եի հարգելի փաստաբան։ Մի րոպե։ Այդ պահին այո։ Այդ պահին նշել եք։ Ես այդ ծառայության ղեկավարն եի։ Օպերատիվ ծառայության։ Այդտեղ օպերատիվ ծառայություն չէ։ Իրանք ընդգրկված էին ծառայության իրենց մասով։ Իրենց մասով։ Հետագում եք դրան ընդգրկված էին հասարակական քարքի ապահովման։ Նրանք կողքից ես եթե դուք ուշադրիք, եթե ասենք իրենց բնորոշ գործառույթներն իրականացնում։ Իրենք արդեն գիտեն։ Դա բնորոշի պատասխանը ստացանք հարցը հաջորդ պատասխանը։ Պարոս, դուք գիտեք, որ ոստիկանության մասնագիտ 12 օրվաց արգելում է հասարակական քարտի ապահովման միջոցառմանը մասնակցել քաղաքացիական համազգեստով անձանց։ Ինչու նման դրան տվեցիք օպերատիվ ծառայության աշխատակիցներին, դրանով հանդերձ օրենքի շրջապատում ներկայացրել այդ պատասխանը։ Անկարգանում, քանի որ իմ ուսումնասիրությունը տվյալ պահին եւ ես գնահատեցի իրավիճակը, որ ագրեսիվ մտնոլորտը ստեղծված ազատության հրապարակում շանթ հարությունային եւ մյուս կողմնակիցների, այնուհետեւ իմ մոտ հարց առաջացավ, ես փորձում էի իմ մեջ եզրակացություն անել, թե փայտերի ինչի համար է։ Ես մտածեցի միգուցե փորձում եի կապել Guy Fawkes-ի այդ ակցիայի շրջանակներից ապայմանված այդ Python-ի միգուցե հանդիսանում այդ ակցիայի ինչ-որ մի մաս կա կազմում նպատակային է դա, եւ տեսնելով որ հստակ պատասխաններ ես չեմ ստանում, այնուհետեւ լրագրողների տված հարցազրույցների մեջ ես տեսնում եմ ագրեսիվություն, այնուհետեւ հարկ առաջացա որ օպերատիվ աշխատակիցները կողքից հավելյալ որպես ավելի փորձառու իրենց բնորոշ գործառույթներ իրականացնում։ Դա բանը սիպեն, եթե դուք ունեիք ագրեսիվ դրամատուրգիայի մասին տեղեկատվություն, ինչու հայտյա ծովերը ազդելու խոհանչ հավաքի մասնակիցներին չեք ներկայացրել։ Շանթի ներկայացրել եմ, ասել եմ փայտերի ինչի համար է, թողեք բա ոչ։ Ես նկատում եմ բոլոր մասնակիցներին, ում ձեռքը եղել է փայտածող, չէ՞ որ նշեցիք ագրեսիվ դրամատուրգիայի մասին։ Քանի որ շանթ հարությունը հանդիսանում մեր հավաքի եւ երթի կազմակերպիչ, ես դիմելին իրեմ։ Ես պարտավոր չէի բոլորին դիմել։ Շանթ հարությունը երբ որ չկատարեց ձեր ծուսումը, ինչու բացասք։ Պասոկի որ բացերով է, մենակ դեկալ ավելացնում։ Դուք կամ ձեր հետաքրքրիզ մեկի չա։
համաձայն, ավագազած համաձայնի բանի համաձայն, բոլորին հայտարարել, որտեղ կարգն է այդպես, եթե իդեպի մարտահրավերիչը դա չի անում, ուրեմն դա պետք է արվի դարձածոցի միջոցով։ Ինչու՞ է գոնացած պարտականությունը ձերոնի չի բացառում։ Հարգելի փաստաբան, ես նորից եմ կրկնում, ես ասում եմ, ես կարծեցի, որտեղ մենք ինիմա ստանում ենք իրազեկումներ ենք ստանում այս կամ այն կազմակերպություններից, որ օպերացիայի ժամանակ նշում են ինչ փաստաբաններ են օգտագործելու, փայտեր, զողեր եւ այլն, ես մտածեցի, հա, կարծես որ դա ես պարտավոր չէ իմանալ Guy Fawkes-ի ակցիայի անցկացնելու ժամանակ փայտերանը կապեցի դրա հետ, այլ շանտին ասեց, սա ինքը ասեց, հավաստիացրեց ինձ, որ ոչ մի վտանգ չկա, ոչ մի բան չի լինելու, սա ձև է, ասեց։ Ոչ, ռեալ է։ Ռեալ է։ Այո, ռեալ է։ Եթե ռեալ է, ինչու՞ ձեր երթական ծառայողների չեք կարգադրել, պարոն Սիկը, այդ օրը ծառայության ներկայանալ անհատական պաշտպանության միջոցներով, առնվազն կրելով Վահան, Սամավարտ և Ռետինե Մարտին։ Իսկ ինչ գիտեք, երբ որ ես հավելած ուժեր եմ, դուք պետք է պատասխանեք։ Ասեմ ձեզ, ուրեմն ոստիկանության աշխատակիցները ըստ Բարեկապակիտային ծառայության կանոնագիրքի համաձայն դուրս են գալիս ծառայության, ունենալով իրենց մոտ, հա, ձերնաշխտաներ, մահակներ, ռետինե մահակներ, բայց այդ պահին այդ ձեր ասած անհատական պաշտպանիչ միջոցները, որոնք հանդիսանում են կարելի չթվարկեն, որպես Զրահ Բաճկոն, Վահան, Սաղավարտ և այլը, դա ինչ պարտադիր է, ինչ որ որ բան է, ես այդ քանով գնահատեցի այդ տվյալային ագրեսիվ իրավիճակը, որ դրա կարիք չկա, որ իրանք գային, դրանում գային, եթե անհրաժեշտություն լիներ, դրանցով էլ կարգադրություն կլներ, ես իմ գործառույթները լավ գիտեմ, նման կարգադրություն եմ։ Դուք կարող եք ասել, շատ հայոցների կողմից կազմակերպող երթը իր բույթով խաղացնի, խաղաց դրսամասների չմասով համարում է։ Որպես խաղաց, իսկ սկզբան է միջև Մաշտոցի, միջև ծառայական մուտքը, կարծեք ոնց որ թե։ Այսինքն խաղաղության հատկանիշը տեսել է։ Պատասխան են չի ծաժում։ Լավ։ Դուք նշեցիք, որ երթը եղել է Ապոլինի։ Ճիշտ ասացա ես սկզբից ձեր ծուցում։ Այո։ Դուք նշակում եք, որ երթը չի եղել իրազեկված։ Այո։ Պարոն Սիփյան, ուրեմն հավաք առած օրենքով Սամալաս քաղաքի իրազեկելու համար վարչական նորոգություն նախատեսում է պատասխանատվություն առանց օրենքով Սամալաս քաղաքի իրազեկելու համար։ Իսկ քրեական օրենսդրությունը կազմակերպչի համար, քրեական պատասխանատվություն, դիտավորության կազմակերպելու հասկացնելու համար, ոչ շատ հարցերի, ոչ հավաքի մասնակիցների նկատմամբ այս ոտվածով վարույթ չի իրականացվել։ Այսինքն ապօրինությունը, եթե նկատում եք մասնակիցների թիվը, վարույթի շրջանակում չի պարզվել 100-ին թե 99-ը։ Եթե այս գործողությունը չի արվել, քննություն չի արվել, որևէ մեկը դրա համար պատասխանատվության չի ենթարկվել, ինչի՞ ենթարկեցի ու հավատնարույնը։ Հեմ է, այդ հարցով կարող եք դիմել վարույթ իրականացնող մարմին, իսկ ես ենթադրություններով չեմ գործել այդ պահին, քանի որ որպես անգամ ինքը կարող է լիազոր մարմնից չունենար, բայց որպես կազմակերպիչ, հա, 31 հոդվածի համաձայն, հավակներազատության մասին Հայաստանի Հանրապետության համաձայն, նա պարտավոր է ոստիկանությանը գոնե տեղեկացնել։ Դու պարտավոր եք որպես կազմակերպիչ տեղեկացնել լիազոր մարմնին և ոստիկանությանը։ Ոնց գնդիս են շարնակին, շարնակին ընդիս։ Ասմա չի տեղ ենք ասմա չի տեղ ենք ասմա չի տեղ ենք ասմա չի տեղ ասմա չի տեղ ասմա չի տեղ ասմա չի պարտավորությունը ծախում է այդ ժամանակ, երբ որ մասնակիցների թիվը հավերից ասում է։ Դուք ինչ գիտեք մասնակիցների թիվը երբ հավերից ասել, եթե գործով կրություն չի արվում, խախտման այս հատկանը շրջում չէ, որ դա իրավա խախտում է, հավերից ավել ունենալ մասնակից և չհայտնելը չիազեք են իրավա խախտում է, կրություն չի արվում։ Դուք որտեղից գիտեք, որ մասնակիցների թիվը հավերից ավել, որ նրանք են պարտավորներ արդյունքը։ Հարգելի փաստաբան, ինձ ձեզ ինչ ասեմ, ես լինել ոստիկանության գնդապետ, 1000 միացյալ սպասարկել, ուրեմն ես պետքա թիվը չիմանայի։ Իհարկե, հավից ավելի ես կոնկրետ հանձնարարել եմ ունենալ, եւ մեկ ինչ մի քանիս տարբերու կարծիքներ։ Այսինքն դեր հաշվելու արժեք ունի։ Միան նշանակ է, մոտավոր չի կաշվում։ Այսինքն խախտման հատկանիշը կար, եւ դու ոչինչ չգործածեցի բարոյականացնելու համար։ Պատասխանատվություն դիտաչի, չէ՞ օրենքը խախտվել։ Ուրեմն օրենքը խախտվել, թե իրականացնել օրենքը։
Բայց ոստիկաններս դրսևորել են բարի կամ թույլ են տվել իրականացնել նման ակցիա, քանի որ տեսել ենք վերջաշրջով խաղաղ դեպքում երկրում, այդ պահին դա չի իրականացվել, իսկ նույն իմ կողմից բարձրաձայնված օրենքի համաձայն 33 հոդվածի 4-րդ կետը ասում է, որ ես կարող եմ դադարեցնել, ես ասել եմ ոստիկանությունը անհապաղ, քանի որ գործողությունը զուգորդվում էին արդեն անկարգություններով, այլ ժամանակ չկա ֆիզիկապես բարձրախոսով զգուշացնել։ Այո, չէ, խոսքը վերաբերում է մինչև բանու մաս դուրս գալու պահը, ոչ թե օֆիսի զարգացման փուլը։ Բազմիցը շուտով է հավաքը Վերջին հաշվով այն ոստիկանները, որոնք քաղաքացիական շորերով իրականացնում էին ծառայություն, արդյոք ոստիկանի մասին օրինքի 12-րդ հոդվածի փակում տեղի չի ունեցել։ Քաղաքացիական ապստոպ ծառայություն իրականացնողների պարագայը 12-րդ հոդվածի փակում տեղի ոչ չի իրականացվում։ Այդ պարագայը խնդրում եմ կարգոչել այն իրավական ակտը, որը դրանց իրավունքը վերապահել քաղաքացիական շորերով իրականացվել ծառայություն։ Հարցանում է, ինչու հարկ է մեկ իրավական գիտելիքները չեմ ստուգում, երկրորդը երկրորդը ի սկզբանե գաղտնի հրամանների հրամանների մասին խոստումած և հրամանության սահմանային պատասխանը տրված։ Ամեն դեպքում հարցահանելու հիմնական պատճառը, որ մենք փորձագետի չենք հարցակում, հաջողված։ Հարգելի դատարան կոլեգայիս հարցը, որ տրվեց, բխում էր իրավական լոբի, և պատասխան տրվեց իրավական լոբի շրջանակներում, անգամ նշվեց հոդվածը։ Հանեք հարցը, ինչու՞ չհանեցիք, որ ձեր նկատմամբ դատարանային շորի գծված պատմություն է ցուցաբերում, կարող եք գործողությունները վիճարկել, բայց նման բան չկա ձեր նկատմամբ։ Եթե դատարան ոչ Ոստիկաների հարգելի դատարան, քաղաքացիական հարցերի օպերատիվ աշխատակիցները իրենց հստակ են ասում գործողությունները, գործառույթները լավ գիտեն, նրանք ձեզ տարածության վրա պետք է պահեն և հետևեն, այդ ամենի դիտարկում պետք է պահեն։ Մի րոպե, ընդհատեմ ձեզ, հարցը տրվեց
դուք անձամ որևէ ներհանգավորում անել եք, դուք անձամ այդ անձանց, այդ հակացական։ Ես հակացական հակուստով աշխատակիցներին հրանգավորել եմ, որ ձեր կողմից միջամտություն լինելու դեպքում պարտադիր ներկայանալ, ով լինելը, ձերով լինելը։ Իսկ տարածության վրա ծառայություն իրականացնելու ինչ տեղ է, որտեղ մի սանտիմետր է տարածում։ Օպերատիվ աշխատակիցներ իրենց գործառույթները ծնորից ասացին տարբերվում է արտաքին ծառայություն իրականացող ոստիկանի այլ գործողությունից տարբերվում։ Այսինքն ճիշտ հասկացա, որ դուք ասել եք, եթե իրենք գործողությունի սահմանից դուրս, ասենք եթե մենք դեռ հատորական ֆայլ ունենք, ասենք դրսից են մարկացած է կամ ոստիկանից է, դեռ իրենք պետք է գային այդ ֆարը իրականում, ասենք գնդակը չեն ապոր գնդակը Պողոս Պողոսյան, մենք հենց այն ու այդ որոշակի ու այդ խարի իրավիճակում, երբ որ մարդիկ գալիս են ներկայանում ոստիկան, երբ որ մենք սպասում ենք, որ ստեղ պրովոկատորներ կան, մենք այնքան հասկացող ունենք, որ կարամնատացենք, որ աշխարհում գործի սուտի ոսկան ասենք, եթե եկեք, մենք գիտենք, որ մարդը սուտ ասի, կարա պրովոկատորը գա մեր երկու պրովոկացիանի, ու ինքը սուտ ասի, ներկայանում որ ինքը ոստիկանա, բայց մենք իրան չհավատանք, որտեղ մենք հակացնես գիտենք, մինչև այսօր ես գիտեի, որ ոստիկանը նա համազգեստով, այլ ոչ առանց համազգեստ։ Դու չեք մտածում, որ այդ դեպքում դուք առնվազն վտանգի եք ենթարկում ձեր ոստիկանների առողջությունը, որտեղ պիտի որ գիտակցեք, որ այն մարդը, որ երկրին անցկացնում, իրանք այս ծովի ճանաչած երկրի մասնակցել չէ, որ կարգոլի պարգիրի պես կշխտեք ու կտանեք, իրանք պատասխան։ Դուք որ ասացիք այդ բաները առաջ դրանի ժիլետը հանեցին երկուս հարցրեցին։ Նա մյաթի ինձ հաց է կարդել։ Այդ օրերին բազմաթիվ մարդիկ դարձել ինձ ասում էին, որ սնայդերով կարող կպեն, երեխուց կպեն, կոնֆլիկտ փողոցում թվում են սարքելու դանաչով պիստարկով մեջից կպեն, հիմա մենք ինձ հաց են տալի։ Այդ ձեր օպերատիվ աշխատակիցների ձեր աշխատանքի ֆունկցիայի մեջ մտնում է, որ գանձեզի այդ մարդիկ գրաշնանցի որպես իր կողմնակից կամ որպես չեզոք մարդ։ Հատուկ հասկանություն դիմած ես որտակ, ասեք գնացեք շանթի վարձնել, որ մարդ շանտաժարեն, որ դավա երկու խփեն մեջից հանակող բան, էցեմի ձեր ֆունկցիաների մեջ մտնում են, հետաքրի է այդ, ես պարզը այդ ինֆորմացիաները, որից գալիս են, որից ավելի լարված ումից հանում են, բայց նաև ես զատի գնացող չի, դուք էլ պետք ջոգած եմ լինի։ Ուզեմ ասեմ, կարող է ձեր աշխատակիցներն են ինձի փորձում հոգեբանական ճնշման տակ պահել, որ ես դիմեցի այդ քայլերի ժիլետը հարցս հանձնել։ Եղելան օպերատիվ ոչ, ինչ չի մասնա խոսքը։ Նման ազատ։ Իհարկե ոչ, հարգելի դատար։ Չի կարող։ Հիմա պատասխանեց որ ոչ։ Ես պատասխանեմ։ Բանն դա դուք ասացիք, որ օպերատիվ աշխատանքների աշխատանքը գաղտնիք է։ Համաձայն եմ ես ասել, որպես ներկայացնել դիտել, որ օպերատիվ աշխատանքը ընդհանուր գաղտնիք է, բայց բոլոր գաղտնիքների մեջ կան փոքրիկ մասնիկներ, որոնք վերջով հրապարակման ենթակա են։ Ու ես, քանի որ դուք ասացիք իրանց հրահանգավորվել է դիստանցիոն աշխատում, չէ, ես հասկանում եմ սենց, որովհետև պիտի անձնական շնկումը բացառվեր։ Ֆիզիկական կոնտակտ։ Ֆիզիկական շնկումը պիտի բացառվեր, ճիշտ եմ հասկացիք ես։ Իհարկե։ Իհարկե։ Այդ դեպքում ինչպես կբացատրեք, որ այդ քաղաքացիական համազգեստով մարդիկ առաջին հարձակվեցին մեր տվաների վրա դամեք, և երկրորդ է ինձ բացառալություն։ Վարդանյան, արձերը մեկ մեկ տան։ Լավ, առաջինը ինչով եք բացատրում, որ նշված քաղաքացիական մարդիկ գործել են մեկուսացնել կամ առանձնացնել ցույցի մասնակիցներին։ Լինելով ոստիկանության աշխատակից, կապչունի քաղաքացիականով տեսել, որ իր գործընկերոջ է առողջությանը վտանգ է սպառնում, միջամտել է։ Հրան իրան ստրվելա, թե ոչ, թե իրան սեպական նախաձեռնությամբ են գործում։ Բրեն ոստիկանի հրան պեչի, երբ որ մեկին վտանգ է սպառնում, հրան տան միջամտնին։ Իսկ եվ այդ դուք ասում եք մենք իրան հրահանգել սպառնում։ Հարգելիս գործունեք կյանքի և առողջության հետ։
Ուշադրի չէի, բարև ասում նա, բարև ասում նա. Ինչ որ հեղափոխություն է, ինչ որ հեղափոխություն չէ, այժմ թե
Պատասխանելեմ եւս մեկ անգամ պատասխանեմ։ 4 գումարտակ գերամտար Խաչատրյան գերամը իր աշխատակիցներին։ Հաջորդ ինչ գործողություններ արած Խաչատրյան գերամը։ Դեմարդե մեկը։ Փորձելով թույլ չտա որ գա բանուկ մաս։ Ձեր ենթադրական չէ Խաչատրյան գերամը այդ պայմանի սա։ Այդ պայմանի չէ։ Ինքունի գնդիրամնատար ընդհանուր եկավ Ես ենք անում
Հայրենիստերն էին նաև որոշ գործողություն են իրականացնում, երբում տեղեք է, տեսել եք ագրեսիվ դրսևորում են կոնից, մի գուցաբերի ճիշտ չէ, մի չորս ինքատ այդ ժողկատ ոստիկանի համասկեսվելու, կամ չէ որտեղ երեկանց կես երբ որ ավտոմեքենայի դեմ գերակով, ու մինչև գերակիսպիզմը ժամանակ է, ժամանակ է, պատանի ժամանակ է, որ Հացահում են, մենք հնարկում ենք պաստերը ինչ ոտվատարվելը, թե ինչ են էր ավելի չիս, թե ինչ էր ենթադրություններ հիմա դուք չեք կարող քննարկել, իսկ ինչ եք կարծում, ավելի ճիշտ էր սա անեք դեր։ Հիմա արձակնությունը փաստերին է։ Ես ավելացնում եմ։ Ուրիշ հարցեր կա, ընդեն բարձրացնեմ։ Այո, ամուսնական, դուք ասացիք, այդ միջոցառում իրականացնող ոստիկանների կողմից իրենց անձը բացահայտելու դիմքերը եւ դեպքերը նախատեսված են իրավաբանական հարցով, եւ դա այո, ապա որ իրավաբանական հարցը նախատեսված։ Իրանք հանդիսանելով օպերատիվ աշխատակիցներ, այնպես չի, որ պետք է իրանք կողարկված աշխատեն, հա, իրանք հասանելի են հասարակության համար, այլ կան ունենք մենք այլ ուրիշ ծառայություններ, որոնց մասին ես ընդհանրապես չեմ խոսի, եւ իմ համար անգամ զարմանալի է, որ ամբաստաններից մեկը ասեց, զարմացա, որ համազգեստով պետք է բոլոր բաները լինի, ես զարմացել եմ, ինչի օպերլիազոր հասկացություն ու չեք լսել, որ կան օպերլիազորները լինում են քաղաքացիական հարցով։ Ուծ են ստագեսնենք ինչ մարցը շատ ավելի հստակ է, ընդունեմ։ Իրենց անձը բացահայտելու հիմքերը, դեպքերը կարգավորվում են իրավական ակտով, եթե այո, ապա որ իրավական։ Իրանց արգելված չի լինելով քաղաքացիական եւ ներկայանալ։ Այդտեղ խնդիր չկա, բացահայտել անձը կամ չբացահայտել իր ով լինելը։ Այդտեղ խնդիր չկա։ Մի րոպե, դեպի անհասնակես են, պարոն Ոսկան, իրավական ակտի մասին են արդյունքում պաշտպանում։ Չկա նման բան։ Չկա, հաջորդ հարցը։ Այդ դուք նշեցիք, որ դուք եք հրահանգավորել, որպեսզի քաղաքացիական հարցով ոստիկանները իրականացնեն հաշվի միջոցառում, որը շատ հիարավորության վրա դիտարկում կատարելու դեպանատով։ Հարցում ասացեք, այդ անձանց եւ համազգեստով ոստիկանների գործառույթները նույնն են, թե տարբերվում են։ Պատասխանը չէ այս դիտությանը։ Չէ, նրանք օպերատիվ ծառայությանը բնորոշ գործառույթ էին անում, առանց որը դիտե տարբերվում է հանդերի դաստարան։ Ես ուզում սա հասկանամ։ Այսինքն քաղաքացիական հապուստով քաղաքացիական համազգեստով անձը կապարում է նույն այն բանը, ինչ որ համազգեստով ոստիկանը, թե տարբերվում է։ Պատասխանը չաս դիրելու պատճառը մանկում է հասարակական պահպանության մասին է խոսքը։ Լսեք, հաջորդ հարցը։ Հետո ասացեք, դուք հատուկ միջոցառում իրականացնողներին հրանգավորել եք, որպեսզի պահպանեն հասարակական կարգը, քաղաքացիների հետ կոնտակտի մեջ մտնել եւ ցույց տան անօրինական գործողություններ կատարել։ Ուրեմն բարձրանալու դուք միջոցառումը նկատի ունեք քաղաքացիական հաշտով անձը։ Քաղաքացիական հաշտով այդ անձը մասին է, ասես որ հատուկ միջոցառումներ են իրականացնում։ Այդ անձանց դու հրահանգ տվել եք, որպեսզի նրանք կոնտակտի մեջ մտնեն քաղաքացիների հետ, երկրի մասնակիցների հետ եւ կանխեն նրանց անօրինական գործողությունները։ Պատասխանեմ։ Ես այդ հարցին պատասխանել եմ, դուք ուրիշ ձևով եք ձևակերպում ձեր հարցը։ Ես հրանգավորել եմ, որ հարկ եղած դեպքում, եթե անհրաժեշտ առաջանա ձեր միջամտությունը, դուք ներկայանաք ով լինելը։ Այդ խնդրում ասացեք, եթե այդ տեսակությունները մենք դիտենք, ես համոզված եմ, դիտեք այդ տեսակությունները դիտել, եւ այդ տեսակություններից հստակ երևում է, որ այդ միջադեպի ընթացքում այդ քաղաքացական հագուստով հատուկ միջոցառում իրականացնող ոստիկանների կողմին է կամ բազմաթիվ համազգեստով ոստիկաններ։ Սակայն այդ համազգեստով ոստիկաններից գրեթե ոչ մեկ ոչ մի գործողություն չի կատարում, որը կարող է հանգեցնել վերջով ընդհարման, կատարում են միայն այն քաղաքացական հագուստով ոստիկանները։ Հարցս հետևյալն է. Ըստ ձեզ այդ գործողությունները անհրաժեշտ էին դրանց կողմից կատարել,
Եվ եթե այո, ապա ինչու այդ նույն գործողությունները համազգեստով ոստիկանները չեն կատարել։ Ու պետք է միջև արդին պատասխանեմ, պարզաբանեմ, որ արդի նախաբանը, որ երևում է այսպես գործողություն, կողմի կարծիքն է, դա իրավական գնահատական այդպեսի հաստատված անգամանք գործում չունի։ Արդեն դատարան, եթե առնչություն կա, ես կարողանայի տեսագրությունը միացնել, որպեսզի պարոն Մուսիպյանը ևս մեկ անգամ նայի համոզի։ Ուրեմն մեր ընդհանրապես կրկնում եմ, որ հարցի առաջին մասը պաշտպանի կարծիքն է, հարցի երկրորդ մասը, որտեղ ըստ էության հարցը ինչի՞ց կնդրում եք։ Բեմ տեսանյութում մի պահ երիմա, որ դանդաղոգեցություն են իրանք ցուցաբերել, հա, մի փոքր առաջ են եղել ոստիկանները, որտեղ ապշացին, թե ինչ է տեղի ունենում, այնպես չէ, որ ամեն օր Մաշկոցի պողոտային պայթյուններ է տեղի ունենում, այնպես չէ, որ ոստիկան ուրեմն պետք է փորձարար, մեջ ներեկան 1-2 անսվա աշխատակիցներ կային, բայց ամեն դեպքում իրենք են վրա հասնում և ձեռներից փայտել և մյուսներին արգելում շարունակել ծեծել այդ քաղաքացական հարցով աշխատակցին։ Այդ ձեր ասածից երևում է, որ տեսանյութին լավ ծանոթ է։ Այդ լրատվա միջոցներով, կայքերով ամբողջը զետեղված է, այնպես չի, որ բանի գործում նստած են նայում։ Դիտեք, ըստ ձեզ, որևիցե անձի կյանքին, առողջությանը ծանր մարմնական վրան պատճառելու, միջին ծանրության ռեալ վտանգ կա։ Այո։ Հաջորդ մարմնական վնասված ստացած մարդիկ են, ես ասեցի իմ ցուցմունքներում, որ հետագայում, երբ որ ամեն ինչ ավարտվեց, ես տեղեկացա, որ տարբեր բուժ հիմնարկներ են տեղափոխվել տարբեր աստիճանի վնասվածներում։ Ուրիշ արդյունք եք ունում են։ Դուք նշեցիք, որ հանդիս տեղեկացած, որ երկը ուղևորվել է դեպի Բաղրամյան 26։ Կթում ասացեք, այդ մասին տեղեկանալուց հետո դուք որպես ոստիկանության գործողությունները կարգավորող Պաշտոնյան անձ, երբ մի մասնակիցներին դիմել եք, ասել եք, թե ինչ ճանապարհով պետք է երթը հետ ունենալ։ Երթի մասնակիցներին։ Այո, տեղեկացաք, որ պետք է ըստ ձեր ասելու գնան Բաղրամյան 26։ Հարգելի պաստաբան, ես այդ հարցին պատասխանում եմ, դուք ուշադրիչ եք եղել, ես շանթ հարցունային եմ ասել, քանի որ կազմակերպչին ինքն էր հանդիսանում և մեջբերել եմ հավակներազատության մասին օրենքը, օրենքային դուրթը, որը օգտանի հեռավորության վրա եթե գնան։ Իսկ երթը երթուղին կոնկրետ իրենք են գողոտել, ոնց գնա իրենք են շատ բարի, եթե ձեզ համար երթի ինք ած չեր, այդ դեպքում հթվում ասացել, դու ոստիկանության աշխատակիցներին հրահանգ տվել եք, որպեսզի երթի համար ինչ-որ պատված նախատեսեն, ճանապարհված են, կամ փակեն։ Այո, կոնկրետ հրանգել եմ, որ միայն մայթերով ենք տանում այն հատվածները, որտեղ մայթերը տեխնիկապես, ֆիզիկապես, ինտերնետային ինժեներական կամ բարեկարգման աշխատանքներ տեղ ունենան, ապա ես որոշում կայացնեմ, քանի որ ես որոշում ինքս միջավերջ գնա։ Այդ դեպքում հաջող բացի, եթե այնպեսի վրա հանգ տվել եք, տեսանյութում ենք նայեցին, առաջնության դեպքում ձեզ է կարող ցուցադրել, պարզ երևում է, ինչպես Շանթ Հարությունյանը, դու իրա հետ միասին, հետո մի փոքր հետ ընկած, հանգիստ քայլելով գալիս եք դեպի Մաշկոցի պողոտայի փողոցը։ Եվ դեպեկելի մասը։ Եվ դեպեկելի մասը։ Եվ այս մինչև այդ պահը որևիցե ոստիկան, այդ թվում նաև դու, որևիցե գործողություն չի կատարում, երթի մասնակիցներին տեղեկացնելու, որ մայթ չի կարելի դուրս գալ։ Բարձրախոսով որևիցե մեկի ինչ։ Ինչա պատասխանում ես պատասխանել եմ։ Արգել դատան ես պատասխանում։ Հիմա հարցը անվում է պատասխանը բազմիցս ընչած լինելու պատճառով, հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը, այդ դուք նշեցիք, որ ըստ էության կարելի է հասկանալ ձեր պատասխանից, որ դուք ձեր վրա դրված պարտականությունները անպատճառ ձևով եք կատարել, դրսևորելով բարի ռացիական կամ ուղեկ տվել, որ անօրինական երթ է շարունակում։ Ընդունում ասացեք, այս պայմանում ինչի՞ չեք շարունակել բարի կամքի դրսևորում և բարձրախոսով երթի մասնակիցներին չեք ասել, որ հարգելի երթի մասնակիցներ, խնդրում ենք փողոց դուրս չգալ։ Ավարտեցիք արդյոք։ Այո։ Հարցը համբում է, պարզաբանում եմ, որ հարցի առաջին մասը ընդհանրապես փաստաբանի հարցն է, եւ հարցի երկրորդ մասն էլ անում եմ, քանի որ պատասխանը արդեն իսկ բազմիցս հնչել է։ Հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը, եթե կարող եք։
Հաջորդ հարցը, խնդրեմ ասացեք, եթե այդպես է, ինչու երկրի մասնակիցներին բարձրախոսով չեք լինել եւ ասել, որպեսզի անցումներով փոխոստերը անցնեն։ Հասկանում եմ, հարցը ամբողջ պատասխանը հնչած լինելու պատճառով, շատ լիճ է, հաջորդ հարցը։ Ես հարցում եմ, խնդրեմ մի րոպե, դուք որոշեք արդեն, ու հետո ասեք Պետրոսյանը կօգտանում։ Ուղղակի որ հրանգավորել եք հավաքական հարցերով ուսանողներին եւ հարցերն ասել եք, որ թե ինչպես են մոդելում եւ ներկայանում։ Ոստիկանի մոդելը եւ ներկայանում, որը այն քաղաքացիական ուսանողների քաղաքացիական հասկանալի ոչ դրա մասնագետով անում։ Ես ֆիզիկապես վիճակի չէի բոլորին հետ։ Չեք տեսել այս։ Չնայած մի բացառում որ ներկայացած։ Չնայած։ Չեք տեսել այս հասկացած։ Ոչ, ես ֆիզիկապես վիճակի չէ բոլորը։ Ես պատասխանը չի տեսել, հաջորդ ասի։ Չկա։ Ներք մի րոպե հարցում եք, արդյոք սպառի հարցնում։ Եթե դուք բարի կամ չեք դժվարին եմ օգնել եք ամենական երթը կայանալ։ Ինչու՞ չէ։ Չէ, պատասխանը։ Մի րոպե։ Եթե ինչու՞ չէ բարի կամ դժվարին եմ օգնել մեզ ձեր կողմ ձեր ասած ուլադրված տեղով երթը ասել եւ որևէ մի բան չպատասխանել։ Կդրեմ բանը։ Չէ, երթը փողոցով ասելու մասին։ Հաջորդ հարցը։ Ինչու է շահատական ամսերի մեջ թերանալու ավտոմատիկների մեջ ավտոչատը։ Հարցը անգում է գնահատական տալը ըմն բարի իրականացման մասին։ Կարծիքը հաջորդ հարցը։ Կդրեմ բանը։ Բարի բանը։ Դուք ասում եք, որ դուք հանգավորել եք դուք ասացիք, որ հնարավորել է, որ ոստիկանների մի մասը մինչև երկրի սկսվելը նարում չստեղծելու համար դրվեն բայերի փողոցի դեպքը։ Ճիշտ է։ Ամերով է ասելա, եթե հայտնում եք, հիմա դուք ասացիք։ Ուտավորապես իրավունությունների, որ սկսվում է արդեն իրավունությունները Թումանյան փողոցի մեջ, ազատության փողոցի։ Ինչքան ժամանակ հետո կամ գործողությունների որ պահից հետո դուք հրահանգավորեցիք նրանց մոտենալ այդ տարածքը։ Ասեցի, ասեցի։ Դրանից հետո ասի, բայց որ մասում։ Ծանում է, պատասխանես դրան ինչի՞ն է դրում չունի։ Չկար ու միշտ չկա։ Չկա իմ դուք լսում եք ինձ ինչ պատասխանում եմ։ Բարենք 26-26-ի մայիսին չի կարելի հավաքել կազմակերպել եւ հավաքելը կազմակերպում են դիմացի մայիսին։ Այդ դեպքում խնդրում եմ հայտնել։ Լավ, լատոգինը արդյոք փոխուսներով երկրի կազմակերպել եւ դիմացի մայիս գնալու համար ինչ պետք է անեն երկու հարց։ Երկու հարցը մեկ-մեկ տան կարծել, հա, առաջին ուղորներ զուլադրվում է արդյոք փողոցներով երթևեկելի մասերով նկատում եմ։ Նա առաջի հարցը դա երթևեկելի մասով թույլատրվում է երթերը անցկացնել։ Այո, թույլատրումը թույլտվությունը չի որոշում, ոստիկանությունը որոշում է լիազոր մարմինը դեմս քաղաքապետարանը։ Հաջորդ հարցը։ Եվ երկրորդը, եթե պետք է անձի ըստի տեղեկությունների անցնել դիմացի մարմին, ապա այս դեպքում ավելի նպատակահարմար չէ, որ անձը քեզ այդ մարմինով շարժվել։ Դիմաց մայրը շատ է, փողոցն ասնեն երկրի մասին եւ շարժվում դիմաց մայրը։ Բարձրանում է պատասխանը չէ, ընչելու չէ։ Հաջորդ հարցը, եթե կա։ Չկա։ Արցակնությունը ավարտվեց, ազատ եք կարող ունենալ։ Հարցնեիք, այո, ես ասեմ։ Մենք միտինգի ժամանակ շատ հաստատունյանի կողմից հայտարարվեց, որ տարբեր պրովոկացիաներ բաներ կարողանում են ասել, դուք ասել դրանց հետ կանչեք։ Եթե բաց այդեն մենք ու պատժելու ենք։ Հիմա ես ուզում եմ ինչու հետ չեն կանչվի եւ եթե մենք ինչպես դիմանանք հետ կանչվեն, թե չէ, որովհետեւ մենք այդ պրովոկատորներին հրել ենք
այլ ազգի գործակալների տեղ ու պատժել են կանխելով մեծ առնահայողությունը։ Ինչի՞ ես ասում, մեզ չի զգուշացնում։ Մենք ձեզ զգուշացնում ենք, դուք մեզ ոչ։ Ցանկանում եմ դեր կապ չունի։ Հրադարանքը ուրիշ անձ, ուրիշ հարցում եք վարտասի։ Բայց բադրը կարող է լինել Զաքարյան, հարց ունեիք, այո, խնդրեմ ձեր հարցը։ Դեմ ասացեք, օրինքի համաձայն ոստիկանություն կարող է դարձնել հավաքում են այն դեպքում, երբ այդպես նրանք են այլ անձանց սահմանադրական իրավունքների կամ հանրության շահերի կամ համաչափ սահմանապահների։ Կամ մենք տեսանյութը դիտեցինք, որտեղ որ հստակ երևներ դիտում շատ կարուսկունանում կողմակիցները դուրս եկան երկրների մաս, որպես այդպիսի մարտոսի կողմական երկրերություն չկար, և այս պայմաններում խնդրեմ ասել, ձեր աշխատակցի կողմից կատարված գործողությունները որքանով կարող է համարվել օրինական այս օրենքի կոնտեքստով, և եթե նա որոշել է ցրել երթը այս եղանակով, ապա ում իրավունքների և շահերի համաչափության մասին կարողացում։ Արցանվում է, որովհետև պաշտպանը ներկայացնում է իր կարծիքը հաստատված հաստիտեղ, կոնկրետ չնշելով է կոնկրետ ուրաշխարհացումը։ Ոսկը վերաբերվում է Գևամ Խաչատրյանի ասեք Գևամ Խաչատրյանը։ Հիմա կընդգրկում եմ Գևամ Խաչատրյանի գործությունները, որքանով է բխում օրենքի պահանջից, ում իրավունքներն են այս դեպքում Շան Փարությունյանի և մյուսների կողմից երկրեկելի մաս դուրս գալու պայմաններում խախտվում, եթե Մաշկոցի պողոտայում այդ պահին երկրեկություն չկա։ Հարցանում ու պատասխանը ընչել է արդյունքը պատասխանը ընչել է, դու կդամեն է մեկ երկու բան փոխելով նորին։ Հարգելի դատան, ես ստիպված եմ առարկել պաշտպանական կողմի մոտ այնպիսի տպավորություն է, որ այն հարցերը, որը կարող են դուժողի դնել անհարմար վիճակի մեջ, որ որոնց գիրասնչանք անհարմար վիճակի, վիրավորանքի հետ կապված պահեր ստեղ։ Որոնց հարցերը հանգում են։ Ձեր առարկություն արձանագրեց, ուրիշ հարցեր կար։ Ասեք ձեր հարցը։ Պարոն Սուրբյան, դուք հիշում եք այն պահը, երբ որ շատ լավն էր ուրիշ ձեզանի, ձեզ շատ մոտիկ էի, դեն տվեցի շատ, հետո ես էլ կրկնեցի, բայց այդ պահին արդեն մոտեցա ոստիկանը, որտեղ Շանթին, ու տեղ խաղը շատ սկսվեց։ Հիշում եք ինչ էի ուզում ասեք Շանթին, որ դա չհասցրեցի ասել։ Գուցե հիմա ասել, ու այդ ամենի չէ չեմ հիմա ձեր ասելի է Շանթին հետ պահին։ Կոնկրետ որտե։ Այդ հենց սկզբի մասը, որ ձեր ձայնն է ձայնագրական մեջ։ Շատ հետ ամուտքի մոտ։ Հենց առաջ կա։ Անգեցասաս չեմ հիշում։ Անգեցասաս ուրիշ հարց կար ասեք։ Եթե բանկը իջացրի։ Չէ, ասում եմ, ասում եմ, որ ինչ եք ուզում ասեք։ Երբ Շան Փարությունյանն է, երբ մասնակիցները մոտիկանում էին փողոցին, այն դուք նրանց հետևից էիք շարում, մոտավորապես 6-3 մետր հեռավորության վրա։ Ձեր համար անակնկալ է, որ նրանք ուզում են փողոցը անցնել։ Այո։ Հաջորդ հարց։ Անակնկալ է։ Այո։ Հաջորդ հարց։ Շատ բարի, երբ որ Շան Փարությունյանը և մյուսները դուրս եկան փողոցը, երթերեկելի մաս, եթե ձեր համար անակնկալ է, ինչու այդ պահին անմիջապես դու որպես ոստիկանության ներկայացուցիչ և ոստիկանների գործողությունները կոորդինացնող անդամություն, ինչու անմիջապես դուք այդ պահին չմոտիկացաք Շան Փարությունյանին, և ասեք, որ Շան Փարությունյան չի կարելի դուրս գա երթերեկելի մաս։ Եթե դուք ուշադիր լինեք տեսանյութում, այնտեղ ես չեմ երում, բայց իմ ձայնն է լսվում, բայց մի պահ էլ երևում եմ, ինչի չէ որ, և տեսնելը, որ ես փորձում եմ հետ կանչել, մի րոպե ես ինչ եք անում, հետ եկեք, մոտավորապես, մոտավոր այս նախադասության մեջ այս բառն եմ օգտագործում, և երևում էլ եմ, ես նաև տեսնելով, որ գնահատելու իրավիճակով ստեղծվել է խառնաշփոթ իրավիճակ, արդեն սկսեցի որպես ղեկավար իմ զբաղվել որպես ղեկավարի պարտականություններով, հավելյալ ուժեր հրավիրելով և այլ և այլ, կարգի հրավիրել այդ անկախություն։ Ասացիք, որ ձեր համար անակնկալ է, որ Շան Փարությունյանը ցանկանում է փողոցային պատվաճում մասնակցել։ Տեսանյութում երևում է, որ մինչև Շան Փարությունյանի կողմից երթևեկելի մաս դուրս գալը,
մոտ 10 անձնավորություն, այդ թվում նաև լրագրողներ, մոտ 7-10 վարկյան առաջ արդեն իսկ դուրս էին եկել երթերեկելի մաս, այսինքն եւ դա չէին կարող ընդունեմ ասացեք, այս պայմաններին ինչու դուք հրահանգ չեք տվել, որպեսզի ոստիկանության աշխատողները կամ անձամբ դուք այդ անձանց, ովքեր որ երթի մասնակիցներ չեն եւ դուրս են եկել երթերեկելի մաս, որպեսզի ազատ են երթերեկելի մասը։ Եթե դուք կներեք, դուք եմ ասում, եթե Շանթ Հարությունյանը եւ իր կոմունակիստները շարունակեին մայքով քայլել, ապա դուք դրա հետագան կտեսնեիք, որ նույնպես լրագրողների կհրավիրեին, ուղղակի այդ պահին ինչի չի արվել, մենք միշտ հրանգավորում ենք մեր ենթականներին ծառայությունների ժամանակ եւ առհասարակ լրագրողների նկատմամբ լինել ցուցաբերել բարի կամ չխոչընդոտել նրանց կոնֆլիկտների, բայց հետագայում ես ձեզ հավաստիացնում եմ կերավիրեին, հաստատված։ Հաջորդ հարցը, ես ասեցի ոչ միայն լրագրողներ, այլ նաև այլ անձին։ Չեմ տեսել այլ անձին։ Չեք տեսել, այդ դեպքում հաջորդ հարցը, ի՞նչ եք կարծում, Շանթ Հարությունյանը եւ նրա կողմնակիցները, հետո տեսնում են, որ երթերեկելի մասում գտնվում են անձին, արդյոք դա իրենց կողմից չի ընկալում, որ կարելի է երթերեկելի մաս դուրս գալ եւ այդ հատվածով փողոցը հատել։ Հարցանում է, այդ հարցը կտակ Շանթ Հարությունյանին, թե ինչ է կարծում։ Հարգելի դատարան, ոստիկանը պետք է մոտավորապես, հարգելի դատարան, ոստիկանը պետք է կանխատեսի դիմացինի գործողությունները, եւ եթե տեսնում է, որ երթերեկելի մասում մարդիկ կան, ինքը պետք է կանխատեսի, որ Շանթ Հարությունյանը միգուցե սպառագայում հանգիստ կարող է փողոց այս հատվածով անցնի առանց որևիցե խախտում քուլ տալու։ Հարցը սա է, հարցով որ ոստիկան Շանթ Հարությունյանը այս անձանց չեն հրավիրել, դա Շանթ Հարությունյանի եւ մասնակիցների կողմից չէ կարող ընկալվել, որպեսզի փողոցը անցնելու, այսպես ասած, ճանաչում։ Հարցը համում է, պարզաբանում է ինչի՞ համար։ Ինչի՞ շատ։ Մեկ հարցունեից, չէ՞ց հանձնական բնույթի արձ, հանձնական բնույթի արձ չի կարելի, հարցակրությունը ավարտվեց, եթե ունեք հարցը տվեք, ասի հարցը, ասեցի չէ։ Պարոն Սիմյան, ոստիկանն էլ այստեղ ցույցում տվեցին, բոլորս են լավ գիտեն, որ մաշկոցի բարոկոյի գետ ծանրաբեռ բացառավել է, եւս այդ ժամերի ժամը 10-ից ծանրաբեռ։ Տեսանյութը դիտելիս հստակ երևում է, որ երթերեկություն մաշկոցի փողոցային այլ պատվաստում, թե այս կողմից, այն կողմից չկա։ Այսինքն դա ենթադրում է, որ մաշկոցի փողոցայի այդ պատվածը փակել են։ Ինչո՞ւ ասացեք։ Նման դրան ձեր կողմից կներ է։ Փակելու մասին դրան։ Այո, դրան տվել եք փակել մաշկոցը։ Բայց ոչ, չեմ տվել, եթե տեսանյութում ուշադիր լինեք, ուղղակի համընկել է իրենց բանուկ մաս ոլորտ դնել է եւ տրանսպորտային հոսք չի լինել, բայց եթե ուշադիր եք, հետո տրանսպորտային միջոցները գալիս են, բայց դա չի նշանակում, եթե տրանսպորտային միջոցները չկա, կարելի է ամենատարածուն դուք կարող եք բանուկ մաս դնել։ Եվ Աբրամյանի հարցը, եւ Աբրամյան մաշկոց քաղաքացիի այդ բանվածը, եւ Հումանյանի կողմի քաղաքացիի այդ բանվածը, իսկ եթե մի ուղղությամբ մենք մենաները չենք գնում, յուսն է բաց։ Միրոպե դուք կարծիք հայտնի պաշտպանը, ասենք տեսականորեն այդ փողոցով միշտ մեքենաներ են երթերեկում։ Հիմա հարցը սրանում է, ի՞նչն է պատճառը եղել, որ մոտարապես տեսանյութից երևում է 1 րոպեի չափ, միգուցե մի քիչ ավելի քիչ, այդ հատվածում Հումանյան մինչև օպերայի խաչմերում մաշկոցի փողոցան ազատ է եղել։ Պատասխանը չէ, դրան չի դվել, հաջորդ հարցը։ Ուրիշ հարց չկար, միշտ ասեմ։ Ձեր հարցակրությունը ավարտվեց, ազատ է, կարող եք դրա դատավարության մասնակիցներին տեղեկացնում եմ, մենք նախատեսել ենք չորեքշաբթի հաջորդ նիստը, Հակոբյանը զուշացրել է։